դաշնակցային երիտասարդական միության անդամներով, մեր ընկերներով, բոլորս մեկնել ենք առաջնագից, եղել ենք ամենաթեժ կետում, Մատաղիսում։ Վերադարձել ենք մոտավորապես մեկ շաբաթ առաջ, երկու ամիս գրեթե այնտեղ ենք եղել, Մատաղիս, որից հետո եղնիկներում ենք եղել։ Հիմա այսօր ընդամենը մեզ դավաճանված ենք զգում, մեզ մեր մեջքից խոցված ենք զգում, դրա համար եկել ենք մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում։ Նիկոլ Փաշինյանը պետական դավաճան է, այն հողերը, որը ես իմ ընկերների հետ կանգնած էինք, մի քայլ հետ չենք եկել, բայց մեզ դավաճանված ենք զգում, այդ հողերը նվեր են տվել։ Այն հողերը, որ մենք մեր կյանքի գնով պատրաստ էինք պահել, այդ հողերը այսօր միած ստորագրությամբ տվեց թշնամուն։ Այդ մեր համար անընդունելի է։ Մենք թույլ չենք տալու, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի իշխել, շարունակի կառավարել այս երկիրը շատ պարզ պատճառով։ Մեր հայուգենը չենք ուզում կորցնել, մեր հայ տեսակը չենք ուզում կորցնել, չենք ուզում կորցնել Երևանը, չենք ուզում կորցնել Հայաստանը։ Սենց որ շարունակվի, հասնելու են միջև Երևան։ Եղել ենք Մատաղիսում, հետո Եղնիկներում։ Այստեղ այնտեղ նորմալ էր, այսինքն հրամանատար կցված էր եւ այլ, որտեղ այսօր բնականաբար մատնանշում։ Դաշնակցության վաշտը միշտ եղել է կարգապահ, կազմակերպված, ցանկացած տեղ։ Հրամանատար կցված ունեինք, մենք հստակ գիտեինք մեր մարտական խնդիրը, որը 100%-ով, գրեթե 99%-ով կատարել ենք։ Այստեղ ակցիայի մասնակիցների հիմնական մասը երիտասարդներն են, կարծում եք հենց երիտասարդներն են, որ պետք է բողոքի ձայնը բարձրացնեն։ Երիտասարդն է պետության շարժիչ ուժը։ Միշտ բոլոր ժամանակներում երիտասարդներն են եղել այն շարժող ուժը, այն կրակը, այն հենարանը, որի վրա հենվել է պետությունը, որի հիմնասյունն է եղել։ Երիտասարդները միշտ եղել են բոլոր ժամանակներում հեղափոխությունների, իշխանափոխությունների առաջնորդը ու միշտ էլ լինելու են։ Դուք նշեցիք, որ Մատաղիսում եք եղել հողերի հանձնման ժամանակ, դուք այնտեղ էիք։ Հողերի հանձնում ասելով ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ Երրակողմ համաձայնագրի ստորագրման ժամանակ։ Ոչ։ Ես ուզում եի հասկանալ զինվորականների հոգեվիճակը, երբ իրենք իմացան, որ Երրակողմ համաձայնագիրը ստորագրվել է, ցանկացած զինվորական, ցանկացած կամավորական, ովքեր որ եղել են դիրքերում, ովքեր որ եղել են Արցախում, բոլորը իրենց դավաճանված են զգում։ Ոչ մեկ, գրեթե ոչ մեկ, ինձ իրավունք կվերապահեմ խոսել մեծամասնության անունից, ում ես տեսել եմ զինվորներից, ում ես տեսել եմ կամավորներից, բոլորը իրենց դավաճանված են զգում, բոլորը չեն համակերպվում այդ մտքի հետ։ Այն մարդիկ, ովքեր կյանքի գնով պատրաստ էին պահելու հայրենիքը, մի գրչի թանաքով տրվեց այդ հայրենիքը։